Բարի երեկ, եթերում Բանուգործ սոցիալական հերոստանախագիծն է։ Ասում են, որ տղամարդկանց սրտերը գերելու տարածված միջոցներից է խոհանոցում գլուխգործոցներ պատրաստելը։ Աշխարհում շատ տղամարդիկ կապված էին իրենց կանանց պատրաստված ճաշերին։ Այս կախվածությունից ելնելով կանայք ամբողջովին զբաղվում են նրանով, որ ճաշատեսակներ էին պատրաստում իրենց ընտանիքի անդամների համար։ Իսկ քանի որ անցյալում ճաշարանները քիչ էին, տղամարդիկ ավելի ու ավելի են կապնվում իրենց կանանց պատրաստած ճաշատեսակներին, ինչը իր հերթին բերում էր ընտանիքի համախմբմանը, ընդհանուր սեղանի շուրջ։ Իսկ եթե դուք ուզում եք աշխատանք գտնել, զանգահարեք 060 50 33 17 հեռախոսահամարով և մենք կօգնենք ձեզ գտնել ձեր բանուգործը։ Ես կանգնել եմ փաստի առաջ։ Բացասականով մի մոտեցեք։ Որոշ գործատուներ խուսափեն նրան աշխատանքի ընդունելուց։ Այսօր մենք տաղավարում հյուրընկալել ենք հոգեբան Իրինա Ծատուրյանին և կենտրոն Նորքմարաշ վարչական շրջանի տարածքային զբաղվածության կենտրոնի տնօրեն Սուսաննա Հովսեփյանին։ Ողջունում եմ ձեզ մեր տաղավարում։ Իհեսնեմ, որ մեր մասնակիցը լրացրել է հոգեբանական տեստը, որի արդյունքները այժմ ներկայացնում ձեզ։ Բարձրագույն կրթություն չստանալու համար ափսոսող երկու երեխաների մայր Նունեի մասին ավելին իմանալու համար նայեք էկրանին։ Նունեն հայ կնոջ տիպիկ օրինակ է։ Կյանքն առանց ընտանիքի, առանց երեխաներ պատկերացնել երբեք չի կարող։ Սիրում եմ, երբ հյուրեր եմ ունենում ու պատրաստում եմ համեղ կերակուրներ, բացի դրանից, եթե լինի իմ ընտանիքը, իմ երեխաները, ես նրանց համար էլ մեծ հաճույքով պատրաստում եմ որևիցե կերակուր, լինի դա մակարոնեղեն, բայց ես դրա հետ մեկտեղ մակարոնեղենի հետ կպատրաստեմ որևիցե մի սոուս, որևիցե մի աղցան, որ ավելի հաճույքով, ավելի ախորժաբեր լինի ուտելուց։ Խիստ ընտանիքում ապրելը, ապա ամուսնությունը դարձան խոչընդոտ և Նունեն չկարողացավ ստանալ խոհարարի որակավորում։ Շատ եմ ցանկացել աշխատել որևիցե տեղ խոհարարական ինչ-որ մի ձեռնարկությունում, քանի որ ես շատ եմ սիրում ես խոհանոցը, ճիշտ է չի ստացվել մասնագիտական առումով, բայց մեծ հաճույքով կաշխատեի ինչ-որ մի տեղ որպես խոհարարուհի։ Սա իմ ցանկությունն է, սա իմ հիվանդությունն է, սա իմ ներվերի հանգստությունն է։ Երկու երեխաների մայր, տնային տնտեսուհի Նունե Հախվերդյանը աշխատանք է փնտրում։ Իրեն բնորոշ լավատեսությամբ նա հավատում է, որ հենց բանուգործն է իրեն օգնելու այդ հարցում։ Ինչպիսին է ձեր առաջին տպավորությունը տեսանյութը դիտելուց հետո։ Նունեն շատ ակտիվ անձնավորություն է։ Կյանքում մեծ դժվարություններ է ունեցել, որպես կին, ես կասեի, հետո երևի Տիկին Ծատուրյանը որպես հոգեբան, այսպես կամփոփի ունեցած դժվարությունների հետ կապված խնդիրները և լուծում կտա, բայց ես ասեմ, թե ինչն է պատճառը եղել, որ նա հաստորեն չի կարողացել աշխատել, ունենալով երկու երեխաներ, երեխաները մեծացրել, անչափահաս երեխաներ, իսկ ինքը ըստ էության որպես անձնավորություն, հրաշալի անձնավորություն է, իսկ ասեի աշխատասեր, վերին աստիճանի աշխատասեր, որտեղ բազմիցս երկար տարիներ անընդհատ աշխատելով աշխատանք փնտրողների հետ, ես այսպես առանձնացրել եմ երկու կատեգորիայի մարդիկ, մարդիկ, ովքեր ուզում են աշխատել, բայց վերին աստիճանի այսպես կասի թամբալ են, չեն ուզում անել ամեն գործ, իսկ մարդիկ, որոնք պատրաստ են ամեն ինչ անել, ամեն գործ կատարել, միայն թե աշխատանք ունենան։ Ահա հենց Նունեն այդպիսի անձնավորությունների շարքում է գտնվում։ Շնորհակալություն։ Այդպիսի անձնավորություններ։ Իսկ դուք ինչ կասեք։ Ես նույնպես Նունեի մասին ստացա շատ լավ կարծիք։ Շնորհակալություն։ Ինձ թվում է Նունեն էլ է ցանկանում միանալ մեզ և լսել ձեր խորհուրդները հենց այստեղ։ Նունե, միացեք մեզ։ Բարև ձեզ, Նունե, համեցեք, սերը դեպի խոհանոցը այնքան մեծ էր, որ ձեր ասելով դա դարձել է ձեզ համար հիվանդություն, ի՞նչն է գրավում ձեզ այդ ոլորտում։ Եթե վերաբերվում է խոհանոցին, դա իմ թուլությունն է, դա իմ հիվանդությունն է, ինձ համար, ես համարում եմ խոհանոցը, մի շարք հիվանդություններ կարա բուժի կնոջը, եթե լինի դա ներվային համակարգում, այսինքն ստրեսային վիճակում, ինձ դա բուժում է։ Խոհանոցում աշխատելու դուք ես արդեն ես իմ ուղեղը անջատում եմ խոհանոցում։ Նունե, նախնական հարցում դուք նշեցիք, որ դե չունեք բարձրագույն կրթություն և դա ձեզ շատ խանգարել է
աշխատանք գտնելու արժը։ Եվ ես կանգնել եմ փաստի առաջ։ Մասնագիտական կրթություն ունիսք չունենալով, տեսեք, նա երևի հրաշալի մասնագետ է խոհանոցում։ Նա տնական, այսպես ասած, բնական հումքից կարող է ընտիր բաներ պատրաստել, որ ցանկացած խոհանոցը ինքը կզարդարի, բոլորին հաճելի կլինի այդ խոհանոցից օգտվել, բայց քանի որ չունի մասնագիտական կրթություն այդ բնագավառում ստացած որևէ ուսումնական հաստատության վկայական, բնականաբար շատ հնարավոր է որոշ գործատուներ խուսափեն նրան աշխատանքի ընդունելուց խոհանոցում որպես խոհարար աշխատելու։ Այո, բայց Նունեն ունի աշխատանքային փորձ, նա աշխատել է որպես խոհարար եւ խոհարարի օգնական, ինչու՞ չեք շարունակում։ Աշխատել եմ բիստրոներում, առաջինը գտնվել է Էրեբունի համայնքում, դա փակվեց։ Հենց այս պահին ես օրինակ չգիտեմ ինչ է առաջարկում Բանուգործը Նունեին, բայց այս պահին ես ուղղակի հիշեցի մի թափուր տեղ ունենք, որը շատ հարմար կլիներ, փորձենք հլը այդ թափուր տեղի համար նաև այնինչ որ կառաջարկի Բանուգործ ծրագրով ձեզ, նաև իմ առաջարկը փորձեք գնալ։ Ունենք հյուրանոցում աշխատողի կարիք, ունենք նաև երեխաների հետ աշխատելու որպես խաղերի կազմակերպիչ։ Մեծ հաճույքով։ Մանավանդ որ երեխաների հետ աշխատանքի փորձում։ Մեծ հաճույքով։ Այդ առաջի մանկապարտեզից հետո ես աշխատել եմ երկրորդ մանկապարտեզում խոհարար։ Մենք զբաղվածության կենտրոնի հետ համագործակցելով կփորձենք իրականացնել ձեր առաջարկը։ Իսկ այժմ եկեք անդրադառնանք մեր հոգեբանական տեստին։ Այս Նունեին ունեմ հարց տալու։ Նունե ջան, այստեղ այս հարցի պատասխանը դուք դրական եք տվել, եթե ինչ-որ բան դուրս չի գալիս, կհայտեմ դրա մասին իմ գործատուին։ Դուք ինչ էիք ուզում դրանով ասել, երբ որ դրական դրեցիք այդ հարցին։ Այսինքն, եթե մտնոլորտը լարված իրավիճակում է, մեկը մյուսին չի հասկանում, այդ դեպքում ես մտածում եմ, որ վերադասը կարող է այդ մտնոլորտը ճիշտ ուղու վրա դնել, որպեսզի լարվածություն չլինի աշխատողների միջև։ Ես չեմ ասում, որ իմ մեջ կա, ասենք, այդ սխալը դիմացինի մեջ։ Ընդհանուր։ Լավ, Նունե ջան, ես ձեզ հասկացա, իսկ եթե դուք տեսնեք, տեսեք, այս հարցի պատասխանը, եթե մենք տանենք մի քիչ այլ ուղղությամբ, հա, եթե դուք տեսնում եք, որ ձեր գործի տեղը կան այնպիսի պահեր, երբ որ դուք կարող եք ավելի շտկել եւ ավելի նորարարություններ ստեղծեք, գուցե դուք դա պիտի մտցնեք այդ հարցի պատասխանի մեջ, նաեւ դա ասեք ձեր գործատուին, այսինքն ավելի լավ կազմակերպել աշխատանքը։ Ոչ թե միայն մտնոլորտը, եթե ձեր դուրը չի գալիս, այսինքն եթե մարդու դուրը չի գալիս, կարա դուրը չգա, որ ասենք թե նաև պրոցեսը նա կարա ավելի արագացնի։ Հա, ես հասկանում եմ, ինչ եք ասում։ Նաև դուք այդպես էլ պետք է մտածեք, եթե հարց է գալիս, միայն բացասականով մի մոտեցեք։ Իսկ դուք ինչ կասեք։ Ես այս տեսերում, այո, կարևորում եմ այն հանգամանքը, որ Նունեն պատասխանել է այս հարցին, սովորաբար նախապես մշակում եմ գործողություններիս պլանը։ Տեսեք, ինչքան կարևոր է աշխատող մարդու համար ցանկացած գործը սկսելուց մշակի գործողությունների պլան։ Նույնիսկ այն պլանը, որ նա հիմա պիտի գնա գործատուի մոտ ներկայացնի իրեն, դա էլ մշակելու կարիք ունի։ Նախապես որ ցանկացած գործողություններ մշակել, նոր հետո սկսել, ասենք, աշխատանքը կատարել։ Եվ նաև կարևորում եմ այս հարցի պատասխանը, որ վերջում ինքը պայման նշում է, ես իսկապես շատ շփվող անձնավորություն եմ։ Շնորհակալություն։ Նունեի մասին մի փոքր ավելին իմանալու համար նայեք էկրանին։ Նունե Հախվերդյան, 42 տարեկան, ունի աշխատանքային փորձ խոհարարության բնագավառում, ցանկալի աշխատավարձը 70,000-ից 80,000 դրամ, ցանկալի աշխատաժամերը 9-ից 20-ը, ցանկանում է աշխատել որպես խոհարարի օգնական մաքրուհի։ Նորմալ է, գիտեք, դա նախ համապատասխանում է իր բնույթին,
ինքը ունի աշխատանքային փորձ այդ բնագավառում եւ ես կարծում եմ որ ցանկությունները նորմալ են եւ նույնիսկ մի փոքր էլ ավելի պակաս է ինքը ցածրել ինքը ինքնագնահատական այդտեղ ինքը կարող է իրեն ավելի լավ զգալ շատ ավելի բարձր աշխատավարձով որովհետեւ ինքը իսկապես կարող է եւ ցանկացած գործատու պիտի որ ուրախ լինի նունեի նման մասնագետի աշխատանքին։ Ցանկացում։ Նունե, դուք ձեզ պատկերացնում եք միայն խոհանոցում, իսկ ուրիշ ոլորտներում չեք ցանկանում փորձել աշխատել։ Դե եթե ունենայի մասնագիտական կրթություն, որևից է բնագավառում, ես երևի ավելի քայլերս լայն կբացեի, բայց քանի որ ես չունեմ, ես տեղավորվում եմ իմ ճակերտների մեջ, իմ ունեցած հնարավորության դեպ։ Շնորհակալություն։ Դուք պատրաստ եք այն իրավիճակին, երբ օրինակ գործատուն առաջարկի ձեզ փորձաշրջան, նույնիսկ առանց վճարելու, որ դուք կարողանաք մասնագիտական հմտությունները խորացնեք ձեր։ Ես չեմ խուսափում, կարևորը հետո գո աշխատանք կլինի։ Դուք իհարկե համաձայն եք օգտագործել ձեզ տված խորհուրդները գործատուների հետ հարցազրույցի ժամանակ։ Ես Այսինքն դուք պատրաստ եք գնալ գործատուների մոտ հարցազրույց։ Ընդունում եմ նրանց ասացները եւ պատրաստակազմ ձեզ հետ միասին։ Հարգելի հերոստատիտողներ, հուսով եմ նունեն կօգտագործի ստացած խորհուրդները եւ կկարողանա ճիշտ ներկայանալ իր գործատուներին։ Գնանք գործատուների մոտ։ Սիրում եք էքսպերիմենտներ, սիրում եք ռիսկի գնալ։ Տեսնել կարող եք, թե ոչ։ Մենք բնականաբար զանգում ենք, որ մարդու հույսով չլինի։ Մեր այսօրվա հերոսուհին թողես տպավորություն աշխատասեր եւ առաջ գնացող անձնավորության եւ ես նաեւ երկրորդը ինչի անպայման ուզում եմ ասել, ուզում եմ հորդորել մեր բոլոր աղջիկներին, որոնք որ պատրաստվում են ամուսնանալ, ոչ կիսատ թողնեն իրենց կրթությունը, ոչ մտածեն, որ ամուսնական կյանքն է ամեն ինչը։ Այսօրվա մեր շահառում ունեն շատ շփվող և աշխատաշուկայի համար պահանջված անձնավորությունը նա ունի որոշակի աշխատանքային փորձ, բայց երբեմն նրան դժվարությունների առաջ է կանգնել համապատասխան վկայական փաստաթուղթ չունենալու, կրթություն չստանալու դժվարություն է ունեցել կապված փաստաթղթի հետ։ Բանու գործը առաջարկում է հետևյալ թափուր աշխատատեղերը. Վաճառողուհի 75,000-ից 90,000 դրամ, տուր օպերատոր 100,000 դրամ, բարմեն 80,000 դրամից 90,000 դրամ։ Աշխատանքային ռեժիմի ծանրաբեռնվածությունը բավականին բարձր է Արարատի, Կոտայքի, Վայոց ձորի, Տավուշի եւ Արագածոտնի մարզերում։ Համապատասխանաբար 53%, 50%, 46%, 45% եւ 44%։ Երևանում աշխատանքային ռեժիմը ավելի կանոնակարգված է։ Այստեղ գործատուների ընդամենը 19%-ն է նշել, որ աշխատանքային ռեժիմը գեր ծանրաբեռնված է կամ աշխատակիցները շաբաթական 40 ժամից ավելի են զբաղված։ Արարատ հյուրանոց, սենյակների մաքրուհի։ Պարտականություններն են. մաքրել, կարգի բերել սենյակները։ Անհրաժեշտ է լինել արագաշարժ, մաքրասեր ու պատասխանատու։ Աշխատանքը ցերեկային է, 8:30-ից 17:30։ Շաբաթվա մեջ 1 օր հանգստյան է։ Հիշում եք մեր հանդիպման ժամանակ տաղավարում Բաղվացան կենտրոնի տնօրեն Սուսանա Հովսեփյանը, իդեպ մենք համագործակցում ենք այդ կենտրոնի հետ։ Նա առաջարկեց ձեզ աշխատանք։ Այո, հիշում եմ, իհարկե, ես եմ տաղավարում։ Աշխատանքի հետ կապված պետք է անցնեք հարցազրույց։ Պատրաստ եք։ Իհարկե պատրաստ։ Գնացի։ Լավ, շնորհակալություն։ Մեր մասնակիցն է։ Շատ ուրախ եմ։ Շատ հաճելի է։ Ես եմ ուրախ։ Իհարկե, ինչ եմ համեցիք։ Համեցեք, ես կարող եմ մասնակցել։ Իհարկե, ոչ մի խնդիր։ Կներկայանաք։ Ես ունենեմ։ Այո։ Վերջան։ Ինչով եք զբաղվում, եթե իհարկե հիմա աշխատում եք։ Ներկայությամբ ես ոչ մի բանով չեմ զբաղվում, բայց աշխատել եմ։ Ասեք, որտեղ եք աշխատել։ Աշխատել եմ մանկապարտեզներում։ Այո։
Որպես որ առաջի տեղ աշխատել եմ որպես դայակ, դասիրակի օգնական, երկրորդ տեղում աշխատել եմ որպես խոհարարուհի։ Պատրաստ եք բոլորներում ձեզ տեսնել, ձեզ պատկերացնել։ Ես աշխատանքից չեմ վախենում։ Լավ, ուրեմն այսպես, հա, մենք հիմա աշխատատեղ ունենք սենյակների մաքրման համար։ Պետք են անձինք, ովքեր պատասխանատու լինեն, ովքեր արագաշարժ, ճարպիկ մարդիկ, որպեսզի հյուրերի գնալուց հետո կամ նախքան գալը սենյակները մաքուր պատրաստ վիճակում մեզ հանձնեն։ Դա կլինի գրաֆիկային աշխատանք ամեն օր, որը դուք հանձնում եք ձեր մյուս կոլեգային, այսինքն միջև նրա գալը, այսինքն ցերեկային եւ փոխարինոն։ Այո, հերթափոխային աշխատանք։ Այո, այո, հերթափոխային աշխատանք, բայց ամեն դեպքում ես ձեզ հիմա աշխատում եմ, առաջարկում եմ ցերեկային հերթափոխով աշխատանք։ Իսկ ժամերը? Ժամերը 8 ժամյա գրաֆիկ, որը ըստ գրաֆիկի մենք դասավորում ենք։ Եթե դուք տեսնում եք, հա, եթե կարող եք նման աշխատանքին անցնել, ստանձնել այդ պարտականությունները, կարող ենք ձեզ հնարավորություն տալ, հա, փորձել, տեսնել, կարող եք, թե ոչ։ Մնացածը արդեն ընթացքում լավ ես։ Okay. Շատ լավ։ Շնորհակալություն։ Առաջին գործակալի մոտ ձեզ հնարավորություն տվեցին աշխատել հյուրանոցում։ Դուք ինչ կասեք դրա մասին, ինչպես եք ընկալում դա։ Դե, ուրեմն ես կմտածեմ, կորոշեմ, ըստ այդ կարող կանեմ իմ քայլերը։ Այո, մենք քանի որ ունենք դեռ երկու իրավասեք, ունենք դեռ երկու գործատու, դեռ կայցելենք այնտեղ, դրանից հետո կորոշեմ։ Շատ լավ, դե գնացինք երկրորդ գործատուի մոտ։ Գնացինք Յանկի փապ, խոհարարի օգնական պարտականություններն են. Մասնակցել կիսաֆաբրիկատ պահպանվող սննդամթերքի պատրաստման աշխատանքներին, կատարել խոհարարի այլ հանձնարարություններ։ Աշխատաժամերն են 13-ից 24-ը, շաբաթվա մեջ 1-ից 2 օր հանգստյանը, աշխատավարձը գործարքային։ Մենք մոտենում ենք Յանկի փաբին, այստեղ գտնվում է մեր երկրորդ գործատուն։ Այո, վստահ եմ, որ դուք կարող եք ձեզ այնպես ներկայացնել, որ հարցազրույցը դրական արդյունք ունենա եւ դուք գտնեք ձեր աշխատանքը։ Գնանք։ Պատրաստ եք։ Իհարկե պատրաստ եմ։ Բարև ձեզ, պարոն։ Ինչպե՞ս եք։ Լավ, շնորհակալ եմ։ Ահա ձեզ տեսնել։ Փոխադարձը դու աշխատում ես։ Կարելի՞ ես նկարինեմ։ Աշուր։ Ինչ կարող ենք հյուրասիրի ձեզ։ Աշխատանք։ Աշխատանք։ Իրո, փորձենք։ Փորձենք։ Իմ անունը Մանուկյան։ Նունե։ Նունե։ Բարի։ Աշխատել եք որպես խոհարարուհի։ Խոհարարուհի, հասկանալի է։ Ինչքան ժամ կտա ձեր ստաժը կազմում աշխատանքը։ Մի 30 տարի։ 30 տարի։ Բարի։ Ինչ հաստատություն, աշատ սրճարանային թե ռեստորանային, ինչ ուղղացության այդ ռեստորաներում։ Ահա, Արաքսանունդ։ Արաքսանունդ։ Ռեստորանային կարճ ատվել, այսինքն կարճ ատվել մի 6-7 ամիս վերջ։ Հատկապես որ սննդատեսակների պատրաստման վրա եք մասնակցել։ Արաքսանունդ, ասենք, տաք երկրատեսակներ, սալատներ, ինչ։ Բոլորը։ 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 Օրինակ քեզ գետին կարողանում եք եփել։ Իհարկե, որովհետև հայրս ձկնորսա։ Օ։ Ես մանրակրկիտ գիտեմ, որը որից հետո։ Մի քանի ձև կա եփել։ Մի քանի ձև կա։ Իհարկե։ Ձեր իմացած մի քանի բաղադրատոմսերից գետ 1-ը հանդիսանում է հեղինակային, թե ուղղակի մի քանի ձև պատ դուք ոչ մի տեղ չօգտագործող, միայն որ ձևն է, միայն օրիգինալ ձև բաղադրատոմսն է։ Ես դա չեմ կարող ասել, բայց քանի որ լավ, կարող եք տեսել եմ, ինչ որ տեսել եմ արվումաներկին խանութում, ապա եթե ձեր հայրիկինն է, ապա ձերն է։ Իհարկե։ Իսկ ժամային սահմանափակումներ ունեք աշխատանքի հետ կապված։ Եթե աշխատանքը ինձ գոհացնի, ես խնդիր չեմ տեսնի։ Զուտ որպես փոխադարձ համոզվածության համար 1 կամ 2 հորձայալ դեպքում պատրաստ եք փորձաշրջան անցնել մեզ մոտ։ Ամենատարբեր ուտեստները, կերակուրները փորձեք պատրաստել, թե որպես պատվեր, թե մեզ համար։ Խնդիր չկա։ Մենք սիրում ենք էքսպերիմենտներ, սիրում ենք ռիսկի գնալ, սիրում ենք վստահել։ Առաջիկա 1-2 օրվա ընթացքում մենք փորձաշրջան կանենք, եւ կարծում եմ հույս ունեմ, վերջում կգանք
փոխշահավետ համաձայնության աշխատանքային ռեժիմի պայմանների եւ բոլոր նյուանսների հետ կապված։ Շնորհակալություն։ Լավ, բարի, ես շնորհակալ։ Շնորհակալություն։ Տեսնենք։ Ստվում է, ես ոչ մի բարդություն չեմ տեսնում։ Բաղադրատոմսի եւ նրանց հետ, որտեղ որ պիտի աշխատեմ, դե ես կմտածեմ եւ կորոշեմ, թե որտեղ պիտի աշխատեմ։ Այո, իհարկե ընտրությունը ձերն է, իսկ այժմ մենք գնում ենք մեր երրորդ գործընթացի մաս։ Գնացինք։ Այո։ Վահագնի Home Service թաղամասում կառուցվող ռեստորանում խոհարարի օգնական պարտականություններն են. Կատարել շեֆ խոհարարի տարբեր հանձնարարություններ, լինել արագաշարժ ու պատասխանատու։ Աշխատանքային ժամերն են 9:30-ից 24-ը։ Մենք գտնվում ենք Վահագնի թաղամասում։ Այստեղ նորակառուց ռեստորանի համար անհրաժեշտ է խոհարարի օգնական։ Պատրաստ եք անցնել հարցազրույց։ Իհարկե։ Այստեղ մեր երրորդ գործատունը։ Ահա։ Եվ անպայման կստանաք անշուշտ տեսնել մշտական աշխատանք այս գեղեցիկ թաղամասում։ Բարևձեզ, Սերեն։ Բարևձեզ։ Ինչպե՞ս եք։ Լավ, շնորհակալ եմ, բարևձեզ։ Մեր մասնակիցն է Նունե։ Ուրախ եմ։ Հարցազրույց ենք եկել։ Այո, համեցեք։ Սերեն, ես կարող եմ մասնակցել հարցազրույցին։ Իհարկե։ Շնորհակալ։ Կոստուցիոն տարիք, որտեղ աշխատել ինչ փոխվում։ 2 տարեկան աշխատել եմ տարբեր բնակավայրերում, խոհարարի մասնագիտություն եւ մանկապարտեզում եմ աշխատել։ Քանի որ այս պայմանում եք խոհարարի օգնականի աշխատատեղի համար, ինձ ավելի հետաքրքիր է թե խոհարարական ասպարեզում ինչ փորձում եք։ Այսինքն որտեղ եք աշխատել, ինչ կազմակերպություններում, ինչ ռեստորաններում։ Աշխատել եմ մի քանի բիստրոներում եւ ռեստորան։ Շատ լավ, որ խոհանոցին եք ծանոթ։ Մեր հայկական, ռուսական, բրացական։ Լավ, հայկական խոհանոցին եթե ծանոթ եք, ձեզ այսպեսի հարց տամ։ Հայկական խոհանոցում երբ որ ուտեստեք մատուցում, սոուսները ինչներ են կատարում մեր խոհանոցում։ Այսինքն դուք նախընտրում եք, որ խոհանոցում սոուսները շատ լինեն, թե քիչ։ Շատ լինեն, որովհետև սոուսները պարտադիր պետքա, որովհետև գարնիերը պահանջում է սոուս։ Աշխատանքային ժամերի հետ խնդիր ունեք։ Դե տեսնեմ, իհարկե դեռ չեք ասել ձեր աշխատանքային ժամերը։ Մեր աշխատանքային ժամերը խոհարարը եւ խոհարարի օգնականը 9:30-ից են գալիս։ Խոհանոցը փակվում է ժամը 12-ին, երեկոյան։ Իմ կարծիքով դա մեծագույն մասը ձեր լիդեր լինելու հատկանիշներից է գալիս, որովհետեւ եթե դուք կարողանում եք ձեր ստեֆը այնպես կազմակերպել, որ իրենք ամեն բան առանց ձեզ անեն, կարող եք ժամ 12-ին աշխատանքի գալ։ Այսինքն դա ձեզնից է կախված։ Այդքան բիստրոների կամ ռեստորանների աշխատանքային փորձը չի հետաքրքրում, ինչքան որ մարդը բան լինի, երևակայություն ունենա, այսինքն կարողանա ինչ-որ նոր բաներ ստեղծել, որովհետև այստեղ ստանդարտներից դուրս է ամեն ինչ։ Գիտեք, խոհարարը ընդհանրապես իմ մտածելա երբով, այսպես է, ինքը պետք է իր ֆանտազիան ունենա, խոհարարը։ Ինքը կարա ինչ-ինչին բանից մի հատ այնպես համեղ բան պատրաստի։ Այդի ինքը խոհարարը պիտի։ Շատ լավ, Նունե ջան, ես ձեր տվյալները կգրեմ, տղյակը պայմ մեր տնորենին, ինձնից ավակ կանգնած մարդուն, եւ ձեզ կզանգարեմ ամեն պատասխանի դեպքում, մենք բնականաբար զանգում ենք, որ մարդու հույսով չլինի։ Շնորհակալություն։ Տեսնում։ Նունե, դուք մասնակցեցիք հարցազրույցերի ձեր 3 գործատուների մոտ։ 3 գործատուների մոտ էլ դուք ստացաք հետաքրքիր առաջարկներ եւ հարցազրույցները մի կողմից եւ կարողացաք լավ ներկայացնել ձեզ եւ նրանք էլ հետաքրքրված են ձեր աշխատանքով։ Այսինքն անցան դրական։ Ընտրությունը ձերն է, որը կնախընտրեիք ընտրել։ Անշուշտ Ալիք ջան, բայց ես գիրադասը մտածեմ եւ 3-ի հետ էլ անցնեմ փորձար շրջան եւ տեսնեմ, որ աշխատանքն է ինձ համապատասխան եւ ժամերով եւ ֆինանսական առումով։ Բնական է։ Բնական է։ Ըստ այդ կորոշեմ, որտեղ կաշխատեմ 3 գործատուներից ինչ-որ մեկի մոտ։ Համենադեպս ես համոզված եմ, որ որևէ մի աշխատատեղ դուք կզբաղեցնեք։ Անշուշտ։ Այսինքն կնեք գործատուների շարքը։ Եթե դիմել եմ ձեզ, բնականա պիտի աշխատեմ։
Դե ուրեմն ցանկանում ձեզ հաջողություն եւ լքել գործազրկների շարքը պարտադիր։ Շնորհակալություն։ Եվ շատ ուրախ եմ, որ համագործակցեցի ձեզ հետ, շատ ուրախ եմ։ Բրավո։ Շատ հաճելի բարեգործական քայլեր եք կատարում։ Շնորհակալություն ջեմ խոսքերի համար։ Հուսով եմ, որ հարգելի հեռուստադիտողներ, դուք էլ կօգտվեք ընձեռած հնարավորությունից եւ կդիմեք մեզ, եթե աշխատանք եք ընտրում։ Աշխատանք գտնելու կամ աշխատատեղ առաջարկելու համար զանգահարեք 060 50 33 17 հեռախոսահամարով, գրեք նամակներ էլեկտրոնային հասցեին կամ Facebook-ի մեր պաշտոնական էջին։ Շնորհակալ եք որոնել եւ դուք էլ կգտնեք ձեր բանուկ գործը։